Նրանցած երկմանկալությունը սա քաղաքական պրոցեսներ են, մարդ այդպես է գտնում քաղաքականի իր պայքարի ճանապարհը, այդպես է իրականացվում, այստեղ որևէ գնահատական տալը չես կարող, իրավական որևէ հետևանք բնականաբար սա չի կարող մնալ, զուտ քաղաքական է, այս դեպքում էլ քաղաքական պրոցեսներ են, մի քիչ ոչ Մենք կարևորագույն սկզբունք որ բոլոր են դեպքեր, մի որ մենք գործ ունենք նախարարության հետ, որ գործ ունենք դատական պրոցեսների հետ, գիտեք որ Արմեն Մարտիրոսյանը, որը Արաբկիրի բաժնի պաշտպանը հանցագործության մասին տեղեկատվություն է տվել, և կան նաև երկու ոստիկանների զեկուցագրեր, որոնց մեջ ևս հանցագործության մասին տեղեկություն կա, բայց պետք է ձեռնքով մնալ այս պատկերում և տեսնել, թե հետագա ընթացքը ինչ ուզում։ Բայց կարող եմ վստահեցնել, և ճանաչելով ոստիկանապետին, ոստիկանության գործունեությունը, որ այս հարցը կլինի հասարակության ուշադրության կենտրոնում և ոստիկանությունը պարբերաբար տեղեկատվությունը կտա այդ ամբողջ հերաբերան։ Ցավում եմ որպես մարդ, որպես Արմեն Մարտիրոսյանը ճանաչող մարդ, որ իր հետ նման բան կատարվեց, բայց պիտի ամբողջության մեջ այս ամբողջը գնահատել, տեսնել, թե որտեղ է համաչափության սկզբունքը, որ փուլում խախտվեց և ովքեր էին մեղավոր։ Եթե կան մեղավորներ, ուրեմն պիտի պատասխանատվեն և հարկը։ Լինի դա Արմեն Մարտիրոսյանը, լինի դա ոստիկանությունը, թե մենք։ Մենք պիտի հասկանանք վերջնականապես, որ ոստիկանի պահանջի անձը պետք է ենթարկվի։ Եվ այստեղ դա լինի հանրահավաքի ժամանակ, դա լինի կողոցային երթևեկության ժամանակ, որտեղ ուզում ենք, որից հետո դու կարող ես բողոքել։ Այսինքն իրավական, եթե մենք ուզում ենք իրավական կենտրոնը, սա մեկ և վերջնականապես պիտի հասկանանք, երկու համար պիտի։